Պատահում է այնպես, որ հոգսաշատ առօրյայից այնպես է քյուցվում, որ ի վիճակի չեք զգում տեղից անգամ շարժվել։ Կամ ինչ որ իրադարձության բերումով այնպես եք նյարդայնանում, որ թվում է թե ուր որ եք պայթեք։ Իսկ գուցե վախի, տագնապի կամ մշտական լարվածության եւ անհանգստության տհաճ ապրումներ եք ունենում։ Ինչ անել նման դեպքերում։ Ողջույն բոլորին եւ բարի գալուստ իմ ալիք, ես Աշոտ Թորոսյանն եմ, հոգեբան, աշխատում եմ Գերմանիայի վերականգնողական կլինիկաներից մեկում եւ իրականացնում եմ առցանց հոգեբանական խորհրդատվություն։ Այսօրվա տեսանյութը նվիրված է հոգեկարգավորման ռելաքսացիոն մեթոդներից մեկին՝ Յակոբսոնի պրոգրեսիվ մկանային ռելաքսացիային։ Տեսանյութը բաղկացած է երկու մասից։ Առաջինում մեթոդի ներածությունն է, թե ինչով է այն օգտակար եւ երբ է հատկապես հանձնարարել այն կիրառել, իսկ երկրորդ մասում հենց բոմվարժությունն է։ Եվ այսպես, սովորաբար մենք հանգստանալու, թուլանալու կամ լարվածությունից զերպազատվելու ամենատարբեր հնարավորություններ ունենք առօրյայում։ Օրինակ, երաժշտություն լսելը, սպորտով զբաղվելը, գիրք կարդալը կամ պարզապես հաճելի զբոսանքը։ Կամ պարզապես կարելի է բազմոցին պարկել և ոչինչ չանել։ Սակայն երբեմն պատահում է նաև այնպես, որ մեր կյանքում առկա խնդիրներն ու մարտահրավերները էապես դժվարացնում են հանգստանալը և ուժերի վերականգնումը։ Եվ հենց այստեղ մեզ օգնության են գալիս նպատակաուղված ռելաքսացիոն մեթոդները։ Դրանցից են օրինակ թայ չին, յոգան, չիգոնգը, մեդիտացիան, աուտոգեն տրեյնինգը և նմանատիպ բազմաթիվ այլ մեթոդներ։ Դրանք վերականգնող և թարմասնող ազդեցություն են գործում մեր մարմնի և հոգու վրա, ինչպես նաև բարձրացնում առօրյա ստրեսորների կամ փոքրիկ տհաճությունների նկատմամբ մեր դիմադրողականությունը։ Յակոբսոնի պրոգրեսիվ մկանային ռելաքսացիան այդ մեթոդներից մեկն է և նույնպես ծառայում է նույն խնդրին։ Մեթոդի հիմնադիր, հայտնի նեյրոֆիզիոլոգ Էդմոնդ Յակոբսոնը այն կարծիքին էր, որ մարմնի տարբեր հատվածներում մկանային խմբերի գիտակցված լարման և թուլացման արդյունքում հնարավոր է ազատվել կուտակված հոգեֆիզիոլոգիական լարվածությունից և խորապես թուլանալ։ Հիմնական սկզբունքը կայանում է մկանների լարման և թուլացման վիճակների միջև անցումների մեջ։ Լարման փուլը տևում է մոտավորապես 10 վայրկյան, իսկ թուլացման փուլը 40 վայրկյան։ Վարժությունը հանձնարարելի է հատկապես տագնապային խանգարումների, դեպրեսիայի, անքնության և տինիտուսի դեպքում։ Մեթոդի կիրառման առավելությունները բազմաթիվ են։ Ֆիզիկական և հոգեկան բարեկեցության բարելավում, ստրեսակայունության բարձրացում, կենտրոնացվածության, մտավոր աշխատունակության և ստեղծագործականության խթանում, քնի բարելավում, սուր և քրոնիկ ցավերի մեղմում, ինչպես նաև սիրտանոթային հիվանդությունների կանխարգելում։ Իսկ հիմա համառոտ ներկայացնեմ վարժության ընթացքը, այնուհետև կանցնենք հենց բուն վարժությանը։ Առաջինը սկսում ենք նախաբասկի և ձեռքի մկաններից։ Կենտրոնացնում ենք մեր ուշադրությունը ձեռքի ու նախաբասկի մկանների վրա, սեղմում ենք ձեռքերի մատները ուժգին և կազմում բռունցք։ Սևեռում ենք մեր ուշադրությունը լարվածության զգացողության վրա, այնուհետև բաց ենք թողնում լարվածությունը և զգում անցումը լարվածությունից դեպի թուլացում։ Հետո անցնում ենք ուսերի և կրծքավանդակի մկաններին։ Լարում ենք ուսերի և կրծքավանդակի մկանները ուսերը դեպի առաջ ուղղելով։ Պահում ենք լարվածությունը մոտ 10 վայրկյան, այնուհետև բաց ենք թողնում այն և կենտրոնանում ենք լարվածությունից դեպի թուլացում անցման վրա։ Հիմա լարում ենք մեջքի վերին հատվածի մկանները ուսերը դեպի առաջ տանելով։ Դարձյալ պահում ենք լարվածությունը մի քանի վայրկյան և բաց թողնում։ Հաջորդը պարանոցի մկաններն են։ Լարում ենք պարանոցի մկանները գլուխը մի կողմ թեքելով։ Պահում ենք լարվածությունը մի քանի վայրկյան, թուլացնում, սպասում մոտ 40 վայրկյան, հետո թեքում ենք գլուխը դեպի հակառակ կողմ և կրկնում ընթացքը։ Այնուհետև անցնում ենք որովայնի մկաններին։ Խորը շունչ ենք քաշում, ձգելով որովայնի մկանները և թուլացնում լարվածությունը արտաշնչելիս։ Հետո լարում ենք դեմքի մկանները, աչքերը պինդ փակելով
հիթը կնճռոտելով, ատամներն ու շուրթերը իրար ամուր սեղմելով։ Մյուսը ազդրերի ու նստատեղի մկաններն են։ Լարում ենք դրանք ոտքերը գետնին ամուր սեղմելով։ Պահում լարվածությունը 10 վայրկյան, այնուհետև բաց ենք թողնում և կենտրոնանում ենք լարվածությունից դեպի թուլացում անցման վրա։ Հետո անցնում ենք սրունքի մկաններին, ոտնաթաթերի մատները դեպի վեր ուղղելով։ Պահում ենք լարվածությունը, այնուհետև դանդաղ իջեցնում ոտնաթաթերը գետնին։ Իսկ հիմա մի քանի խորհուրդ վարժությունը ճիշտ և արդյունավետ կատարելու համար։ Հնարավոր է, որ վարժության կատարման ժամանակ խանգարող մտքերի հայտ կան։ Մի փորձեք պայքարել դրանց դեմ, քանզի դա միայն հակառակ արդյունքի կհանգեցնի։ Ընդունեք ձեր մտքերը որպես վարժության ուղեկից և եղեք հանդուրժող։ Երբ մտովի կենտրոնանաք վարժության վրա, ձեզ այլևս դրանք չեն խանգարի։ Ունեցեք իրատեսական ակնկալիքներ։ Հնարավոր է, որ առաջին անգամ վարժությունը չտա իր ցանկալի արդյունքը։ Սակայն եղեք համբերատար ինքներդ ձեր նկատմամբ և շարունակեք փորձել։ Մի քանի անգամ փորձելուց հետո արդեն կնկատեք ցանկալի արդյունքը։ Մի բան էլ, եթե գրասենյակային աշխատանք եք կատարում և լարված լինելի շատ ժամանակ չունեք վարժությունն ամբողջությամբ կատարելու համար, ապա հանգիստ կարող եք դրա միայն մի քանի առանձին մասեր կատարել, օրինակ ուսերի և պարանոցի մկանները։ Մեր հուզական բեռը հաճախ կուտակված է լինում հենց այդտեղ։ Պատահական չէ, որ աշխարհի բազմաթիվ լեզուներում տարածված է արտահայտությունը, ասես ուսերիցս ինչ-որ մեծ բեռ ընկավ։ Դե, եթե պատրաստ եք, անցնենք մեթոդին։